TV տաղավարում այսօր հյուրընկալել ենք համահայկական գրողների միության նախագահ գրող գրականագետ Աբգար Ափինյանին։ Շնորհակալություն պարոն Ափինյան մեր հավելիչ մերժելու համար։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Պարոն Ափինյան, նախ շնորհավորում ենք ձեզ Իրավունք թերթի կողմից 2021 թվականին ճանաչվել եք Հայաստանի Հանրապետության տարվա լավագույն մտավորական գրող։ Շնորհավորում ենք։ Ես շատ շնորհակալ եմ այս պատվի համար, որ ինձ տվեցիք, անկեսորեն պիտի ասեմ, որ մեր գրողների միությունում աշխատակիցները ինձ շատ են ոգևորված, որովհետև այս պատվոգիրը համարում են նաև իրենց, որովհետև իսկապես մեծ ծավալի աշխատանք կատարվեց անցած տարի, և այդ աշխատանքը կատարեց մեր աշխատակազմը, մեր լավ աշխատակիցները, հայրենասեր գրողները, ամբողջ տարի գյուղերից դուրս չենք եկել, միշտ եղել ենք ժողովրդի կողքին, ժողովրդի հետ, ոգևորել ենք ընկճվածներին, օգնել ենք կարիքավորներին, անգամ նվերներ ենք հասցրել մարդկանց, ովքեր դրա կարիք ունեն։ Նոր տարվա ձմեռ պապիկ էլ եք, չէ՞։ Եվ այդ աշխատանքը կատարել են մեր լավագույն գրողները, ովքեր իրենց խնդիրը չեն համարում նստել ու գրել միայն, այլ նաև դուրս գալ հրապարակ, ես պիտի դուրս գամ դեպ հրապարակ, առանց քնարի, անզարդ խոսքերով այդ նարմանդյանական ավանդույթները մեր գրականության ներկայացուցիչների մեջ անպայման ապրում է, ես ուզում եմ հրապարակավ իմ շնորհակալությունը հայտնել մեր լավագույն ստեղծագործողներին, Գոհար Գարունին, Սուսան Նաղալայանին, Սարգիս Հայենցին, Պարոն Գլակին և բոլոր այդ մեր բարեկամներին, աջակիցներին, ովքեր մասնակցել են այդ լավ աշխատանքին։ Պարոն Ափինյան, այսօրվա ժամանակակից գրականությունը ինչ ուղով էր հայ։ Ես առհասարակ լավատես եմ և կարծում եմ, որ մենք այս տեղությունները անպայման հաղթահարելու ենք, և գիտեք ինչ ճանապարով։ Երբ խոսում ենք այսօրվա դժվարությունների մասին, ոմանք աչքերը հառում են արտասահմանին, մտածելով, որ մեզ Եվրոպան կօգնի, մեզ Ամերիկան կօգնի, մեզ Ռուսաստանը կօգնի։ Իհարկե, ես ինքս այն կարծիքին եմ, որ հատկապես Ռուսաստանի հետ մենք պետք է սերտացնենք մեր հարաբերությունները, բայց ուզում եմ մեր ժողովրդին պարզ ասել, որ ձերի բարեկամներ, մեզ օգնելու, մեզ փրկելու է մի միայն հայ մշակույթը։ Մենք յուրահատուկ ժողովուրդ ենք, և այդ յուրահատկությունը գիտեն բոլորը։ Մենք աշխարհի բոլոր ազգերից տարբերվում ենք, չեմ ասում ամենալավն ենք, բայց տարբերվում ենք։ Որն է այդ յուրահատկությունը։ Հայ մարդը կարող է նյութական զրկանքների մեջ լինել, հայ մարդը կարող է ֆինանսական նեղությունների մեջ լինել, հայ մարդը կարող է լինել տարագիր, բայց հայ մարդը հանկարծ, երբ հանդիպում են հայ մշակույթի ակունքին, նա դառնում է հզոր ու համպարտելի։ Տուր մարդուն հայ ոչին, տուր մարդուն հայ մարդուն, հայկական ինքնությունը, և կբարձրանա հսկան, համպարտելի զինվորը կբարձրանա։ Պոչիր հայ մարդուն իր արմատներից, հեռացրու նրան հայ մշակույթից, և նա կդառնա թույլ անգամ դասալիք։ Ահա է մեր գաղտնիքը։ Ժամանակակից գրականությունը իսկապես վերել չի ապրում։ Ես, որ ամբողջովին այդ հորձանուտի մեջ եմ, մխրճված այդ գործի մեջ, այդ ծովի լողորդն եմ, ես պիտի ասեմ, որ մենք այսօր ստացում ենք շատ լավ գրականություն, և ուր որ գնում ենք, մեր ընթերցասերները հոտնկայս ու ծափերով են դիմավորում մեր գրողներին։ Ինձ հետ բերել եմ մի քանի գրքեր, որոնց պիտի անդրադառնամ, մեր լավագույն գրողներից մեկն է Արշակ Քոչինյան, իր քնար չերթության գիրքը 2020 թվականին ճանաչվեց լավագույն բանաստեղծական ժողովածու, և մենք շնորհավորել ենք մեր լավ բարեկամին, լավագույն գրող, ասեմ, որ գիրքը գրվել է պատերազմի օրերին, այստեղ թվագրված բանաստեղծություններ կան հենց ռազմական գործողությունների ժամանակ գրված, շատ լավ բանաստեղծական հատոր է, լավագույն է մեր գրականության մեջ, շատ հետաքրքրական ժողովածու է Սուսան Նաղազարյանի «Սերիմ հայրենիք» գիրքը, որի մասին այս տարի լուրջ խոսակցություն պիտի լինի, որովհետև գիրքը ջերմ համակրանքի արժանացել ամենուր։ Համահայկական գրողների միության հրատարակչությունը տպագրել է Մարիամ Թադևոսյանի «Ցնորվածի հավատը» գիրքը, որ այն մասին է, որ պետք է մենք մեր ժողովրդին հեռու պահենք աղանդներից
եւ այս այս դա մեծ խնդիր է եւ այս սա իրական պատմություն է, ասեմ որ վիպակը գրված է իրական պատմության հիման վրա, դեպքը կատարվել է Երևանում, թե ինչպես հայ երիտասարդը արվեստագետ պատահական չի, որ մենք հենց շապիկից ցույց ենք տալիս, որ արվեստի ներկայացուցիչի մասին է խոսքը, ցնորվում է, նույնիսկ դառնում է հանցագործ, մարդասպան, հենց այն պատճառով, որ ընդնում է օտար այդ աղանդների հոգևոր ազդեցության ներքո եւ ստրկանում է դրանց։ Սա շատ կարեւոր դիր չէ, որ մենք ենք հրատարակել։ Իմ շատ սիրելի բանաստեղ Տարոն Գլատի պատերազմում ժողովածուն, որը այս պատերազմի մասին է, ես շատ եմ սիրում մեր սփյուռքահայ գրողներից, արևմտահայ գրողներից Վահան Թեքեյանին, իմ պաշտամունքն է Թեքեյանը, եւ իմ հատորը նվիրված է Վահան Թեքեյանի, Վահան Թեքեյանի եւ Հայաստանի ապագան Վահան Թեքեյան ամեն ինչ ասել է մեր օրերի մասին, սա է հայ գրականության վեհությունը։ Մեր երիտասարդ հեղինակներից Լիանա Քոսակյանի գիրքն ենք հրատարակել, նրանցից մեկը, մեր զինվորների մասին, Ջաբրայելում կռված հերոսաբար զինված զինվորի մասին է այս հրաշալի պատմվածքը։ Մեր երիտասարդ հեղինակներից Տերեզա Հակոբյանի գիրքն է Անձրևանոց, որը մենք ենք, դուք երևի նկատում եք, որ համահայկական գրողներության մատենաշարը յուրահատուկ ձևավորում ունի, եւ բոլորովին նորերը ցույց տեսած Ռևոնդ, սքանչելի մի հեղինակ, Ռևոնդի հեռացող Մարգարեն գիրքը, որը նրա հատընտիրն է, երիտասարդ հասակում Ռևոնդը հեռացավ կյանքից գրողի համար երիտասարդ, բայց այնինչ, որ ինքը հասցրել է ասել մեր օրերի մասին, այսօրվա պատերազմից 10 տարի առաջ Ռևոնդը գուշակել էր այնինչ, որ պիտի տեղի ունենա Հայաստանում, ահա թե ինչու իշտ տողի հիման վրա վերնագիրը ես եմ դրել, հեռացող Մարգարեն, մեծ գիրք է, համբուրելի գիրք է, արդի գրականությանը պատիվ բերող գիրք է, կանխատեսող ու մարգարեական գիրք է։ Ասելիքս ամփոփեմ նրանով, որ ես ընդամենը մի փոքրիկ մասը ձեզ ներկայացի բնականաբար, բայց մեր գրականությունը այսօր վերընթացի մեջ է, եթե մեր զարգացային լրատվության միջոցները հետևեն ձեր օրինակին եւ այդքան հարգանք ուշադրություն ցույց տան մտավորական գործի նկատմամբ, ապա մեր ժողովրդը ոչ կկանգնի։ Ես ասում եմ, Հայաստանի ներդրումներից ավելի, Հայաստանի ֆինանսական միջոցներից ավելի անհրաժեշտ է վերադարձ իր արմատներին։ Հենց որ վերադառնանք մեր հայկական ակունքներին, պիտի բարձրանա հզոր ու անպարտելի հայ ազգը, որի հետ մեր հակառակորդներն ու թշնամիները խոնարհված պիտի խոսեն, որտեղ ազգը մեր զորավոր է։ Միայն մի կտրեք ժողովրդին իր արմատներից, նայեք մեր հեռուստատերությունների աշխատանքին, ամենուր օտարամոլություն, ամենուր բռնության քարոս, այս սերիալները մեկը մեկից սոսկալի ու սարսափելի, որտեղ կա ալգահատանք հայոց բանակի, դպրոցի, ծնողների, ընտանիքի, հայ կնոջ հանդեպ, սա սերիալների աշխարհն է, որ սրսկում են թույն մեր ժողովրդի մեջ։ Ես ուղղակի խնդրանքով եմ դիմում բոլոր հեռուստատերությունների տնօրեններին, ղեկավարներին, որ վերափոխվեն, այսպես շարունակել չի կարելի, մեր ժողովրդը արժանի չի այս ցանր վիճակին, որի մեջ մենք հայտնվել ենք։ Եթե ձեզ տային հնարավորություն վերահսկելու սերիալները, այդ սցենարները որ գրողների գործերի հիման վրա ցանկանայիք որ լինել որպես գրող, որպես գրականություն հայտնել, որովհետեւ գիտեք, քանի տարի է մտածում եմ այդ մասին։ Միշտ մի անգամ այցելել եմ Արմենիա հեռուստատերություն հենց այդ խնդրով, ու քանի որ գիտեմ, որ կարող ենք մենք ունենք շատ լավ դերասաններ, այն բոլոր դերասանները, ովքեր խաղում են սերիալներում, այդ բոլոր դերասանները տաղանդավոր ու շնարհալի դերասաններ են։ Այն առհասարակային կարծիքն է, որ նրանց եթե ճիշտ գործածի ռեժիսորը, ապա շատ լավ արդյունք կլինի, բայց ռեժիսորական աշխատանք չկա, սցենարների մասին խոսել ուղղակի հնարավոր չի։ Իմ առաջարկը այն էր մեր հեռուստատերություններին, որ սկսենք սցենարից, հեռուստատեսային աշխատանքը սկսում է սցենարից, բայց մենք չունենք լավ սցենարիստներ, եւ
ես գոնե առաջարկեցի հետևյալը, որ հայկական գրողներությունը մասնակցի այդ սցենարների։ Բայց ունենք լավ գրողներ մենք։ Կարելի է դիմել գրողներին եւ գրեն սցենարներ։ Անշուշտ կարելի է, սակայն հերոստանգերությունները ունեն կլիշե։ Կլիշե։ Այդ կլիշեից իրենք դուրս չեն գալիս։ Որն է դա։ Հերոստատուտին գցել հոգևոր կախման մեջ, վախեցնել, սարսափեցնել, բախը մարդու վրա ավելի ազդում, քան բարությունը։ Ահա թե ինչու լավ մարդ արտահայտությունը, քանի անգամ եք լսել հերոստայգրանից, ես ոչ մի անգամ։ Բայց ասենք բռնություն, հայհոյակ ամեն օր, մարդասպանություն ամեն վարկյան։ Սա է իրենց մտածողության եղանակը, որ ես շատ-շատ սխալ եմ համարում, ահա թե ինչու մենք անցած տարի ի դեպ շատ զորավոր կերպով արտացինք մեր հրաշալի հայրենիքի ձայնը, սա այն լեգենդար թերթն է, որի առաջին խմբագիրը հիմնադիրը Վահագն Դավթյանն էր, եւ այս թերթը բացառիկ ջերմ ընդունելություն է գտել եւ սփյուռքում ենք բաժնորդագրում եւ Հայաստանում։ Ահա այս թերթի հիմնական նպատակը հայ մշակույթն է։ Թերթի այս համարը նվիրել ենք Ուժ Բանոյանին, որն հրաշալի մարդ է, հրաշալի արտիստ։ Ես իմ ավակ եղբորը, իմ բարեկամին Ուժ Բանոյանին, Սիրելի Ուժ, մաղթում եմ քեզ առողջություն, շատ եմ սիրում քեզ եւ մի փոքրիկ դեպք եմ ուզում պատմել Ուժ Մանուկյանի հետ կապված, այստեղ մեծ հոդվածով եմ հանդես եկել ես եւ վերաբերում եմ բնականաբար Ուժ Մանուկյանին, փորձել եմ իր դիմանկարը տալ։ Մենք Քարբաջարում էինք, Ղարաբաղում 2 տարի առաջ եւ գնացինք Դադիվանք։ Դադիվանք գնացինք արվեստագետների խմբով Ասմուչի Հանրապետական փառատոնի ժյուրի անդամներս գնացել են Ղարաբաղ, Դադիվանքում ենք եւ խմբով մոտերում ենք հայոց եկեղեցուն, հայոց Սուրբ եկեղեցուն, եւ մեկ էլ Դադիվանքի աշխարհական աշխատողներից մեկը մեր մեջ բնականաբար ճանաչեց ամենահռչակավորին, Ուժ Մանուկյանին, ու ասեց կանչեր ժողովրդին. «Ժողովուրդ, եկեք, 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 մեր վերջին դերասանն է եկել»։ Ահա թե ինչու էսեն կոչվում է Ուժ Մանուկյան, «Վերջին դերասանը»։ Այնքան հաճելի է ժողովրդի սերը մեծ արտիստի նկատմամբ, ընդմիջմանը Ստեփանակերտում դուրս ենք եկել հանգստանանք, սուրճ խմենք, լվացվենք, թարմանանք, որտեղ դժվար աշխատանք, որվա մեջ ասենք 30 աշակերտի ասմուկ լսելը, շատ դժվար բան է։ Հետո որ վերադարձանք քննասենյակ, այսպես են քննասենյակ, Գուժին հարցեցի, Գուժ, կարողացա՞ր հանգստանալ, չի աշխա, ոչ լվացել եմ, ոչ հանգստացել եմ, հենց դուրս է եկել, գրոհել են երկրպագուները, լուսանկարվել, հարցեր տալ, սիրված արտիստի կողքը լինել, այս է Հայաստանի ուժը, սրանով ենք մենք ուժեր, ժողովուրդ ջան, կենտրոնացեք հայ մշակույթի վրա, եւ ես ձեզ ասում եմ, հաշված ամիսների ընթացքում մենք մեր հերքերը կարող ենք բժշկել, սա իմ պատկերացումն է։ Վերջին անգամ ասմունք երբ եք տեսել։ Այս է դժվար հարց է։ Սա դժվար հարց է, նորից խնդիր է։ Տաստված, որ մենք կարողանանք այդ հարցը շտկել, որովհետև նախ ասմունքը ասմունք հողն է, սենք դրանից։ Մենք ունենք լավ ասմունք հողներ, լավ արտիստներ, ասենք օրինակ Հայաստանում միայն Սիլվա Յուզբաշյանի ներկայությունը, Հայաստանի վաստակավոր արտիստ, լավագույն ասմունք հող, միայն նրա ներկայությունը արդեն բավարար է։ Սակայն չունենք ասմունքի լավ դպրոց, երիտասարդներ, ովքեր պիտի շարունակեն։ Ուզում ենք դա ստեղծել, աշխատանքներ ենք կատարում։ Ձեր գրողների միության շարունակությունը, որովհետև ասացի, որ ասմունքը ասմունքողն է նախ եւ առաջ։ Բաբկեն Ներսիսյանի, Հրաչյա Ներսիսյանի, Սիլվա Յուզբաշյանի սքանչելի կատարումները նախ եւ առաջ իրենց ստեղծագործական անհատականությունից են գալիս։ Երկրորդը լավ նյութի ընտրությունն է, լավ նյութի ընտրությունն է, ասենք երբ Հրաչյա Ներսիսյանը, Պետրոս Դուրյանը ասմունքում, դա մի արվեստի գագաթ է, ես խենթանում եմ Ներսիսյանի ասմունքի համար, Բաբկեն Ներսիսյանի համար, բոլոր մյուսների համար, Սոս Սարգսյանը, ինչպես է զգում Համո Սահյան, անմրցելի է, անմրցելի է, այս ամենը պիտի դառնա դպրոց մեր երիտասարդների համար, բայց պատճառով էլ ահա ես ուզում եմ, որ մենք բոլորս այս տարի, տարին նոր է սկսվել, իսկապես ձեռք բերենք ազատություն։
ազատություն ասելով ես չեմ հասկանում ամեն ինչ կարող եմ այս փիլիսոփայությունը ազատություն ինչպես մեր քրիստոնեական եկեղեցին մեր վարդապետությունը մեզ օրեստում ազատ մարդիներ նշանակում են ազատվել բոլոր թերություններից ազատվել չարիչից եթե մենք իսկապես ազատություն ձեռբերենք մենք կազատվենք շատ թերություններից եւ այդ ազատ մարդիկ ահա կարողանան շատ արագ վերաշինել մեր հայրենիքը։ Իսկ դուք ասում եք ազատության, չէ՞, մասի ձեռբերելու, բայց սովետական միության փլուզումից հետո համարվեց, որ մերջ մենք ազատություն ձեռք բերեցինք եւ այդ ազատությունը վերածվեց լկտիության արդեն 18 պլյուսի։ Սովետական միության ժամանակ կար գրաքննություն, չէ՞, ով կարող էր այդպեսի ձեր ասած այդ բռնությունները, եթե տար կամ թերթ կամ ուրիշ վայրերում։ Եւ դա ամենալավ բանն էր, որ խորթային դարնին կար գրաքննություն։ Չկար, տեսեք, ազատություն այդ աստիճան, բայց կար մակարդակ։ Անպայման համաձայն եմ ձեզ հետ, ահա թե ինչու համայկական գրողների միությունը վերականգնել է գեղարվեստական խորհուրդը, այն ինչ որ դուք ասացիք գրաքննություն, այո։ Մեզ մոտ մի գրքի տպագրությունը տևում է մի քանի տարի։ Ասենք մի տարի միայն գիրքը խմբագրվում է, այնուհետև պատրաստվում է, այսինքն հապշտապ գիրք տպել չկա, շատ երկար ենք աշխատում մենք գրքերի վրա, այո, պիտի այդ խնդիրների շատ դուրս վերաբերվենք, արվեստը արժանի է շատ լրջության, ու այդ պատճառով էլ ես ուզում եմ ասել հետևյալը, որ մենք շատ հարցերում ենք թերացել, մենք պիտի ազատվենք այդ չարիչից, մի քանի օրինակներ եմ ուզում բերել, պատերազմի օրերին հայ զինվորները ուղղակի երգում էին միսքանչերի երգ, 13 արծիվներ։ Երգի հեղինակն է իմ բարեկամ Խաչիկարենցին, որ ապրում է Ռուսաստանի Դաշնությունում, Մոսկվայում, եւ համայկական գրողներության արվեստի խորհուրդը այդ երգը ճանաչեց տարվա լավագույն երգ 44 օրյա պատերազմի ընթացքում, տեսանյութերը համացածում հեշտությամբ կգտնեք, զինվորների շուրթերից հնչում էր այս երգը։ Երգը 13 արծիվներ նվիրված է Ջաբրայիլի հերոսներին։ Ալեքսանդր Արաչելյանի եւ իր ընկերներին, այդ հերոս տղաների, որ կռվել են, զոհվել են, հուզիչ երգ է, հերոսական երգ է։ Բայց մենք մեր Մոսկվայի բարեկամների խնդրանքով փորձեցինք միջոցառում անցկացնել Նարեկացի արվեստի միությունում եւ այդ միջոցառումը մերժվեց։ Ինչո՞ւ։ Գիտեք, իսկական հայրենասիրությունը, մեր հայրենասիրությունը խոսքային է, ձևային, արտաքին, խորքային չի մեր հայրենասիրությունը, ահա թե ինչու պիտի իսկապես այս համակարգը քանդվի, ինչ որ այսօր ձևակերպվել է Հայաստանում, կազմավորվել է Հայաստանում, 13 արծիվներ երգը, հրաշալի երգ, երգում են մանչուկները, երգում են հայ զինվորները, բանակում ամենասիրված երգն է, մտավորականության շրջանում ամենասիրված երգն է։ Մերժվեց, որովհետև համարվում է վատ արվեստ իրենց կարծիքով։ Գեղարվեստական խորհուրդն է մերժել։ Ու նման բազմաթիվ օրինակներ կարող են բերել։ Այսօր հրատարակվող գրքերին նայենք։ 90-ից ավելի տոկոսը թարգմանական գրականությունն է։ Ո՞ս կարելի։ Ես ինքս արտասահմանյան գրականության մասնագետ եմ եւ շատ հարգում ու գնահատում եմ աշխարհի մեծ գրողների, բայց հայ մարդը 90 եւ ավելի տոկոս օտար միջավայրում լինի ու ընդամենը 10 եւ պակաս տոկոսով հայկական, սա նշվում է խեղել մարդու հոգեբանությունը։ Իմ մանկությունը անցել է 100% ազգային միջավայրում։ Իմ ծնողները հայրս բանվոր, մայրս մեղբապա, բայց տանը ստեղծել էին միսքանչելի մթնոլորտ։ Պապին երկու նկար ունեին կախված, Զորավար Անդրանիկ Հովհաննես Թումանյան։ Փոքրիկ երեխա, ես ապրել եմ այդ մարդկանց հոգևոր ու հսկող հայացքի ներքո։ Սայաթ Նովայի բոլոր երգերը հայրիկիս երգեցողությամբ եմ հիշում։ Որ երգը աշխարհս մի փանջար է, որ ուզում եք ասել։ Հայրս երգում էր տանը։ Ես ի՞նչ դաստիարակություն էին տալիս մեր ծնողները։ Այսօր մեր ծնողները երեխաներին կներեք օտար բառի համար բրախում են։ Ծնողական վերահսկողություն, ծնողական հորդոր, ծնողական դաստիարակություն, ուր են դրանք, ինչու են անհետացել։ Երեխաները ծնողի հայացքից հեռու կանգնած համակարգչի, համակարգչային խաղերի առջև հոգին խեղվում է։ Ահա սա իմ պատկերացումը այն աղետալի վիճակի մասին, որ այսօր Հայաստանում ստեցվել, ահա թե ինչու մեր գրողների միությունը պիտի էլ ավելի շարունակի ճանադիր աշխատանքը, մասնավորապես շատ լավ նախաձեռնություն սկսեցինք Ստեփան Զորյանի
ստեցակործության ուսումնասիրության ուղղությամբ Զորյանի տուն թանգարանում հիմնել ենք երիտասարդ Զորյանագետների դպրոց, միջոցառումներ ենք արել Երևանի Ստեփան Զորյանի անվան դպրոցում, Վանաձորի թիվ 17 Մովսես Խորենացու անվան դպրոցում, որտեղ դեպ ես եմ սովորել իմ դպրոցական տարիները, 10 տարին, երջանիկ 10 տարին անց եմ գացել իմ ծննդավայրում, Վանաձորում, թիվ 17 դպրոցում, այնքան աշակերտներ էին եկել, դահլիճում տեղ չկար, հետո էլ ասում են, երիտասարդները հեռացել են, այդպիսի բան չկա։ Իսկ կարդում են։ Կարդում են, այնները ինչպես, երկու հոգի զեկուցում կարդացին, պատրաստի գիտնականներ էին այդ երեխաները, դպրոցական աշակերտ էր, 11-րդ դասարան։ Եվ դա չի կարող հուզումով չհավատել Զորյանագետին, որը ես եմ։ Ասեք, այսքան աշխատանք եք տարել, իսկ ֆինանսավորումը։ Պիտի ասեմ, որ մենք ճիշտ աշխատանքի ձև ենք ընտրել, մի անգամ Թեհրանում, ես ամբողջ աշխարհում եղել եմ աշխատանքից բերումով, Թեհրանում մի բարեկամ ձեզ ասաց, պարոն Ափինյան ասաց, գիտեք ինչու սփյուռքահայերն ու հայաստանցիները իրար լավ չեն հասկանում, մեր միջև նաև շատ տարաձայնություններ կան, գիտեք ինչու, երբեմն ասում ենք, վիճում ենք, կռվում ենք, տարբեր կարծիքներ ունենք, իսկապես նման խնդիր կա, երկու տարբեր մշակույթի ներկայացուցիչներ ենք ասես, թե պետք է այդ կարծիքը, ու այդ իմ բարեկամը Թեհրանում բնակվող այդ մտավորականը իմ աչքերը բացեց, ես առհասարակ մնացել եմ, գիտեք, աշակերտ, ես ամեն օր մի բան սովորում եմ, երբ համալսարան ավարտելուց հետո ասպիրանտական քննություններ էի հանձնում, դժգոհեցի, ասացի, լավ էլի, համալսարանում քննություն, հիմա քննություն, իմ գիտական ուսուցիչը, ակադեմիկոս Էդվարդ Ջերբասյանը ինձ ասաց, մարդ ամբողջ կյանքում է քննություն հանձնում, ես հիմա ամեն օր հիշում եմ այդ խոսքերը, ահա ինչու ես որոշել եմ լինել միշտ ուսանող կամ աշակերտ, ահա սովորեցի իմ բարեկամից ինչը, ասաց, եթե երկու տարբեր, դուք ասում եք հայաստանցիները և սփյուռքահայերը տարբեր, շատ լավ, եթե տարբեր էլեկտրական լիսքերը միացնենք իրար, լարերը, ինչ տեղի կունենա, պարոն Ափինյան, ասացի տեղի կունենա բռնկում, կարճ միացում, իսկ եթե ասաց դրանց մեջտեղ դնենք շարժիչ, ինչ տեղի կունենա, ասացի շարժիչը կաշխատի, ուրեմն պիտի գործը դնենք հայրենիքի և սյուրքի արանքը, մեջտեղ աշխատանք դրեք, և մենք այդ աշխատանքը դրեցինք, քանի որ համահայկական գրոհներության յուրահատկությունը պիտի մեր հեռուստատեղները իմանան, որ կա Հայաստանի գրոհների միություն և կա համահայկական գրոհների միություն, մենք մասաճյուղեր ունենք աշխարհի բոլոր երկրներում և աշխատում ենք մեր սփյուռքահայ բարեկամների հետ, բայց ոչ թե նրանք մեզ համար սփյուռքահայ բարեկամներ, նրանք պարզապես գործունյա մեր խորհրդի անդամներ, իրենք որոշում են, օրինակ ես ուզում եմ հատուկ շեշտել մեր երկու ներկայացուցիչների հիանալի աշխատանքը, Կանադայում Վահե Թղլյան, որ մեր խորհրդի անդամ է, շատ լավ քրականագետ է, մշակույթի շատ լավ ներկայացուցիչ, շատ լավ մարդ, և ինքը ծրագրեր է որոշում, ծրագրեր է իրականացնում, Շվեյցարիայում Սիմոն Դեդեյան ունենք, որ էլի մեր միության անդամ է, մեր ներկայացուցիչը Շվեյցարիայում, էլի ծրագրերը, ասենք Սիմոն Դեդեյանը որոշեց անցկացնել նոր ոսկեդար մրցանակաբաշխությունը, Վահե Թղլյանը դեպի երկիր ծրագիրը, մարդիկ աշխատում են, և դա իրենց բավարարություն է բերում, իրենք զգում են, որ հայրենիքի համար գործ են անում, իրենք տեսնում են կատարված աշխատանքը, մենք հայրենիքի և սփյուռքի մեջտեղը դրել ենք աշխատանք, մենք չենք ասում սփյուռքը մեզ համար ֆինանսական միջոցների աղբյուր է, ոչ, մենք միասին գործ ենք անում, և այդ գործն է, որ տալիս է լավ պտուղներ, ու հիմա մի լավ ծրագիր էլ սկսեցինք, համացանցում արդեն հայտարարությունը տրվել է, իմ ծննդյան օրը նշվեց մի քանի օր առաջ, և շնորհավորում ենք, և ես քանի օր երկու ծննդյան օր ունեմ, մեկը անձնագրով, մյուսը ինչպես մայրս է ինձ ասել, փետրվարի 5-ը մամայիս ասացորն է, անձնագրով ապրիլի 5-ն է, այնպես որ մամայի ասացորը ավելի ճիշտ կլինի մնականը, այնպես որ ապրիլին էլ դեպքեր պիտի կատարվեն իմ ծննդյանօրվա հետ կապված, ես իմ ինձ ուղված շնորհավորանքներին պատասխանել եմ հետևյալ կերպ, եթե ինձ հարգում եք, կարդացեք, սկսեք ընթերցել
մեր մեծ բարգարե Սերո Խանզադյանի Շուշի վեպը։ Այդ դա հրաշք է, այդ դա հրաշք է, Սերո Խանզադյան Շուշի։ Համահայկական գրողների միությունը սկսում է շարժում դեպի Սերո Խանզադյան։ Մեր դասականները, մեր ուսուցիչները կանգնեցեք մեր մեծերին ազգի առաջ, որտեղ նրանք հայելիներ են։ Նայելով Հովհաննես Շիրազին, մենք տեսնում ենք ինքներս մեզ։ Նայելով Հովհաննես Թումանյանին, տեսնում ենք ինքներս մեզ։ Վահան Տերյանին ենք նայում, այսօր Վահան Տերյանի ծննդյանօրն է, մենք տեսնում ենք ինքներս մեզ կատարելության մեջ։ Մի անգամ արտասահմանում հանդիպում է եղել դպրոցականների հետ և հարցրել են երեխաներին, երեխաներ, գիտեք ինչպես է կոչում մեր հայրենիքը, աշակերտներից մեկը պատասխանել, մեր հայրենիքը կոչում է Հովհաննես Թումանյան։ Սա մեծ բան է, սա մեծ բան է, սա թող հիշեն իմանան բոլորը, այո, մեր հայրենիքը կոչում է Հովհաննես Թումանյան, ես կարող եմ շարունակել, մեր կոչում է Հովհաննես Շիրազ, Հովհաննես Թումանյանի ծննդյանօրն է և գրքի նվիրման օրն է, տվեք մեր ժողովրդին իր հայրենիքը, տվեք մեր ժողովրդին իր հայրենիքը, և դուք կտեսնեք այսօր հենց ձեր ստուդիայում այդպեսի հարց եղավ, ինձ հարց տրվեց, ինչու հայերը շատ բանաստեղծներ ունեն, ինչու հայերը շատ բանաստեղծներ, գիտեք, հայ ժողովուրդը ձերքեր չունի, աչքեր չունի, մարմին չունի, հայ ժողովուրդ ամբողջով իր հոգի է, և եթե մենք շատ մեծ թվով բանաստեղծներ ենք տվել, ապա պատճառ այն է, որ մենք հոգևոր ենք, այս ժողովրդի հետ պիտի ճիշտ վարվել, դուք ամբողջովին հոգի եք, ամեն հայ ամբողջովին հոգի է, մենք անտեսում ենք հայի մեծագույն ուժը, նրա ոգեկան կարելիությունները, տվեք այդ ոգեկան նիրվանան հայ ժողովրդին, տվեք ոգեկան բավարարությունը, հայ բաստին հաղթող չի լինի, այդ դեպքում չի լինի ատելությունը, որ կա հիմա, այո, այո, եւ չի լինի այդ ատելությունը, չի լինի այդ ատելությունը, կփոխվի մեր ժողովուրդը, օրինակ ռուս գրականության պատմությունը սկսվում է 10-րդ դարում, հայ բանաստեղծության առաջին փուլը ավարտվել է 10-րդ դարում, 14-15-րդ դարերը հայտնի եվրոպական վերածնության դարաշրջան, այդ ժամանակ ավարտվել է արդեն հայկական վերածնունդը, որը սկսվել էր Նարեկացիով 10-րդ դարում, և շատ նշանավոր գիտնականներ, ասենք ակադեմիկոս Կոնրադը փաստել է, որ հայերը առաջինն էին, որ սկսեցին վերածնությունը, վերածնության շարժումը ամբողջ աշխարհում, ժողովուրդ ջան, դուք այս ժողովրդի զավակներն եք, հայեր ջան, այս ժողովրդի զավակներն եք, հիշեք ամենահին քարտեզը աշխարհի, ամենահին քարտեզը, որտեղ Կավե սալիկների վրա ընդամենը 3 պետության անուն են նշված, ժամանակակից պետությունները չկային, այդ 3 պետություններն էին Ասորեստանը, Բաբելոնը, և նրանց կողքին դրված է ավելի խոշոր տարերով Արմենիան, այս ժողովուրդն ենք մենք, ասեք ճշմարտությունը, շումերական քաղաքակրթությունը համարվում է աշխարհի հնագույն քաղաքակրթություններից մեկը, իսկ շումերները իրենց թողած գրավոր հիշատակարաններում նշում են, որ այդ ամբողջը իրենք սովորել են հյուսիսից երկրած եկած Արատտա երկրից, Արատտան Հայաստանն է, բացեք դարպասները իմացության, թող մեր ժողովրդը տեսնի, ով է ինքը, ով է ինքը, ես վճարականապես դեմ եմ ազգային սնապարտության, բայց ես կողմ եմ գիտական ճշմարտության, պիտի ասվի գիտական ճշմարտությունը, պիտի գիտաժողովներ անցկացվեն ցույց տալու համար մեր ժողովրդի մեծ ներդրումը համաշխարհային քաղաքակրթության մեջ, և խստապահանջ վերաբերվում այսօրվա իրավիճակին, մենք պիտի արժանի լինենք մեր պատմությանը, ինչ է նշանակում, ամիսներ են անցնում մշակույթի ոլորտում, պետական քաղաքական ոլորտում ոչ մի բան չի արվում, ինչ է նշանակում, պատերազմից հետո մենք այսօր տեսնենք Երուսեռու ատի հայոց բանակում, ինչու ես չեմ տեսնում այդ Երուսեռը, ինչու չեմ տեսնում հսկայական զինամթեր, որ գալիս է Հայաստան ու պիտի գա Հայաստան, ինչու ես չեմ տեսնում լավագույն պայմաններ հայ զինվորի համար, ես սա ուզում եմ տեսնել։ Ի վերջո մենք կարող ենք ստեղծել զենք, ունենք գիտնականներ, իհարկե ունենք, հայելուն գիտնականներ, որոնք օտարության մեջ են, կարող են կանչել և ստեղծել ամեն ինչ
Մեզ պակասում է ազգային մոլերանդ ոչին։ Այն ոչին, որ ապրում է ու կար նժդեհի հրացայտ աչքերում։ Միացի դեպք ուզում եմ, որ մեր հեռուստատեսողները վերհիշեն, վստահ եմ, որ գիտեն, նժդեհի մոտ պատժի համար բերում են մի երիտասարդ դասավիճի, որը մահապատժի էր, ենթակա։ Այդ պահին ներս է մտնում զինվորի մայրը և խնդրում է սպարապետին այս անգամ ներել իր որդուն։ Ասում է, ինքը դավաճան չի, ինքը շփոթվել է, ինքը դեռ երեխա է։ Նժդեհը հրամայում է իր մոտ բերեն մահվան դատապարտված դասադիկ զինվորին։ Գալիս է մի պատանի, ընդամենը նայում է նժդեհի առյուծած ձև աչքերին, առյուծի հայացքին, որ սպարապետումն էր։ Աչքերի փոխարեն արեգակներ էին փայլում նժդեհի մեջ, ու այդ արեգակները այրվում էին արևի հրով։ Երեխան նայում է հրամանատարին, ասում է, հրամանատար, տուր ինձ հրացանը, ես գնում եմ զոհվելու։ Այսպեսի մարդկանց կանգնեցրեք ազգի առաջ, ովքեր աչքերի փոխարեն արեգակներ ունեն։ Փոխարեն այդպեսի մարդկանց անվանում են ֆաշիստ։ Սխալվում են, այո։ Ես ուզում եմ Հայաստանի բոլոր մշակութային հաստատությունների ղեկավարները այդպեսի հրացայտ հանճարներ լինեին։ Ես ուզում եմ, որ բոլոր մեր նախարարները Ծորավար Անդրանիկ ու Գարեգին Նժդեհ լինեն։ Այս տեսի մարդիկ եմ ուզում ես տեսնել։ Ես ուզում եմ, որ մեր բոլոր դասախոսները մի Լևոն Ներսիսյան լինեն։ Ես Ներսիսյանի սանն եմ և հիշում եմ, որ գնում ենք դասի, նստելու տեղ չկար։ Տեսաբանության, քիմիայի, մեխմատի, ֆիզբատի ֆակուլտետներից բոլորը գալիս էին Լևոն Ներսիսյան լսելու։ Այս ոչևորության հրաբուխը եկեք առաջացնենք Հայաստանում։ Եվ արժանի լինենք մեր մտավորականների ավանդույթներին, նրանք մեծերը ապրում են։ Ես ինքս ամենից կարևոր կյանքում շատ հաջողություններ տեսած մարդ եմ, բայց եւ դրանցից մեկն էլ ահա այս պատվոգիրն է, ինչի համար շատ շնորհակալ եմ և իրավունք թերթին և խորհրդին, որ այս պատիվը ինձ տրվեց, բայց ես ուզում եմ գաղտնիքը բացահայտեմ։ Գաղտնիքը մեծ չի, գաղտնիքը նրա մեջ է, որ ես ուղղակի շարունակում եմ մեր մտավորականների լավագույն ավանդույթները։ Ես ունեմ ուսուցիչներ, Հովհաննես Թումանյան, Գրիգոր Զոհրաբ, եթե 1915-ին մեր քաղաքական կուսակցական գործիչները լսեին Գրիգոր Զոհրաբին, եղեռնը տեղի չէր ունենա։ Ցավոք սրտի այսօր Զոհրաբի գրական ժառանգությունը անգամ մեր անվանի գրականագետները լավ չգիտեն ու լավ չեն ուսումնասիրել։ Ասում են, ինչու Գրիգոր Զոհրաբը կապեր ուներ Թալյաթի հետ։ Մեղադրում են, բայց Գրիգոր Զոհրաբի հենց քաղաքականությունը այդ էր, բարեկամին պահիր քեզ մոտ, իսկ թշնամուն ավելի մոտ, որ կարողանաս օգտագործել։ Ինքը Գրիգոր Զոհրաբը քաղաքական կտակ է թողել, և այդ կտակի մեջ կետ-արկետ նշված են այն բոլոր գործերը, որը պիտի արվեր, բայց Զոհրաբին լսելու փոխարեն, Զոհրաբի այդ առաջարկները կյանքի կոչելու փոխարեն, այդ ժամանակ Պորսում գզվրտոց էր, իրար քրքրում էին։ Ոնց որ մեր պատերազմի ժամանակ։ Ահա թե ինչ նորից ուզում եմ ասել, Գրիգոր Զոհրաբը մասոն չի եղել, Գրիգոր Զոհրաբը չի բոլորվել ու չի սխալվել, Գրիգոր Զոհրաբը բոլորից առավել կանուխ զգաց, որ եղեռն պիտի լինի, Գրիգոր Զոհրաբը ասաց իր խոսքը ու ցույց տվեց այն քայլերը, որ պիտի անեինք, ձայն բարբարո հանապատի, ոչ ոք չլսեց։ Այսօր էլ մեր մտավորականության ձայնը չի լսվում մեր կուսակցական գործիչների, քաղաքական գործիչների կողմից, բայց ես հույս ունեմ, որ եւ ձեր ճիշտ դիրքորոշումը, ձեր ջերմ վերաբերմունքը դրա ապացույցն է ու դրա վկայությունը, մենք կարող ենք իրավիճակը փոխել։ Ես շատ հավատում եմ, որ կամաց-կամաց արթնացնելու ենք տարբեր ոլորտներում երիտասարդ Գարեգին Նժդեհներին, երիտասարդ
զորավար անդրանիկներին պիտի, նրանք իմ իդեալներն են, իրանք իմ իդեալ, իմ պապիկը մայրական կողմից զորավար անդրանիկի զինվորն է եղել։ Ահա թե ինչու այս ամեն ինչ, որ ես խոսում եմ, դրանք բարեր չեն, ես բարեր չսիրող մարդ եմ, ես գործ սիրող մարդ եմ։ Պապիկը Սաղաթել պապս պատերազմից հետո, որ տուն է եկել, հսկական իր սուրը իր հետ բերել է, բայց խորհուրդ են տվել այդ սուրը այդպես չպահել, որովհետև դա վտանգավոր էր, զորավար անդրանիկի զինվորի սուրը հսկայական սովետական տարիներին, 20-ական թվականներին վտանգավոր էր դա տանը պահել, սուրը ջարդել են, մնացել է այդ սրից, մնացել են մի քանի կտորտանքներ, տեսեք ինչ միջավայրում եմ ես մեծացել, ինչ եմ ես տեսել, ինչ եմ ես տեսել, ահա թե ինչու, ինչ որ ես ասում եմ, դա իմ կյանքն է, դրանք բարեր չեն, առհասարակ Աբգար Ափինյանը ատում է բարեր, ես սիրում եմ գործ, խոսողներին մի լսեք, եթե մարդը գալիս է միայն խոսելու, անջատեք միկրոֆոնը, հեռացեք հեռուստացույցից, մի լսեք խոսողներին, նրանք ինչ որ ասում են, կեղծիք է նրանց խոսքը, հետևեք գործանողներին, ովքեր գործի մարդիկ են, ես ասում եմ, ասպայեզը տվեք գործանող հայրենասեր երիտասարդ նժդեհներին, երիտասարդ զորավար անդրանիկներին, նրանք այսօր կա, այսօր մեր գրականության մեջ կա, երիտասարդ Պարուհի Սևակը, կա երիտասարդ Մարո Մարգարյանը, կա երիտասարդ Թումանյանը, կա երիտասարդ Հովհաննես Շիրազը, ասպարեզը տվեք նրանց, եւ այդ դեպքում ամեն բան կփոխվի, հաշված օրերի ընթացքում։ Շնորհակալություն հաղորդման մասնակցելու համար։